Երևան, 2794 տարի հայի հպարտություն համարվող քաղաք, քաղաք, որտեղ միշտ էլ կարելի է հանդիպել յուրահատուկ եւ չկրկնվող երևույթների։ Վարդագույն քաղաքում կա հարյուրավոր պուլպուլակներ, որոնց մի մասը կառուցվել են ի հիշատակ մարդկանց, մի մասն էլ պարզապես ծարավը հագեցնելու համար։ Եկեք տեսնենք մեր քաղաքի ցայտաղբյուրները։ Աշխարհի ուրիշ ոչ մի երկրում չկա այնպիսի արտահայտություն, ինչպիսին է պուլպուլակը։ Մեր քաղաքի հուշարձան աղբյուրները։ Պուլպուլակ բառը կազմված է պուլպուլից, որը արտահայտում է ջրի ձայնը, եւ ակ, որը նշանակում է աղբյուր։ Սովորաբար ստանդարտ ցայտաղբյուրները ունեն 1 մետր բարձրություն, որպիսի ջուր խմելիս խոնարհվեն մահացած մարդու շիրիմի առջև։ Այսօր մեր քաղաքում կան նաև այնպիսի ցայտաղբյուրներ, որոնք ծառայում են իբրև աղբաման։ Կան նաև պուլպուլակներ, որոնք նախատեսված են բակերում խալի կամ ավտոմեքենա լվանալու համար։ Ապեր գուբկեն իջեցրեք։ Ձմռան ամիսներին որոշ պուլպուլակներ նմանվում են ընդդիմությանը, որովհետև ցրտի պատճառով երկուսի բերաններն էլ փակվում են։ Հայերը պուլպուլակից ջուր խմելուց առաջ երբեմն կատարում են շատ անիմաստ քայլեր։ Օրինակ, ջուր խմելուց ջուրը մաքրում են, այնուհետև խմում են, չգիտակցելով, որ այն հոսող է։ Կամ որ տեսնում ենք պուլպուլակից ջուրը քիչ է գալիս, բերանը ձերքի օգնությամբ վերածում ենք նասոսի։ Կամ տեսնելով, որ հաստատ պուլպուլակը չի աշխատում, մոտենում են եւ ամեն դեպքում ուզում են ստուգեն, տեսնեն ջուր գալիս է թե չէ։ Այս հաստատ ջուր չի գալի, չի աշխատում։ Իսկ մեր քաղաքի մայր պուլպուլակ է համարվում հանրապետության հրապարակում գտնվող 7 աղբյուր կոչվող ցայտաղբյուրները, որոնցից ջուր խմելուց հարկավոր է մեր քաղաքացիների օգնությունը։ Տղեկ ջան, ախպերես, մի հատ որ խնդրեմ, էլի կգաք փագեք։ Հոպար ջան, մի հատ եկեք փագեք, էլ եսի խմեմ, հա։ Մերսի։ Վերջերս մեր քաղաքի փողոցներում տեղադրվեցին մեքենաների արագությունը ֆիքսող տեսախցիկներ, որոնք նվազեցրեցին մեր քաղաքի պուլպուլակների կառուցումը։ Այո, մենք հպարտ ենք, որ ամբողջ աշխարհում միայն մենք ունենք պուլպուլակներ, սակայն Աստված տա, որ պուլպուլակները նախատեսված լինեն միայն ծարավը հագեցնելու նպատակով, և թող որ շատ չավելանան վրան անուն գրված ցայտաղբյուրները։